Իհարկե, սեռահասունացումը, այսինքն ֆիզիոլոգիական բոլոր փոփոխությունները իր հետևից բերում են որոշակի սեռին պատկանելու նույնության զգացմանը եւ որը որ նաև բնորոշվում է սեռական ցանկությունների եւ սեռական հետաքրքրությունների ավելացումով կամ ի հայտ գալով։ Եթե նախկին տարիքային փուլում կային, սակայն դրանք այսպես քնած վիճակում էին, սեռահասունացման փուլում սկսում է արթնացում տեղի ունենալ, որովհետև այո, նաև դեռահասի օրգան համակարգերում, ֆիզիոլոգիական մակարդակում այդ նույն սեռական հորմոնների կտրուկ աճ է տեղի ունենում եւ դեռահասը, այո, նորմալ զարգացման ընթացակարգով շատ բնական է, որ պետք է հետաքրքրություններ ցուցաբերի հակառակ սեռի նկատմամբ, սեռական հարցերի նկատմամբ, երբեմն նաև, այո, դեռահասները որոշակի փորձարկումներ են ունենում, հասկանալու իրենք ով են եւ իրենց սեռական ցանկությունը ինչպիսին է, երբեմն կարող են դիտել շատ տարբեր այսպես տեսանյութեր, հետաքրքրվեն տարբեր գրականությամբ, սա շատ նորմալ զարգացում է եւ մենք պետք է պատրաստ լինենք սա ընկալելու եւ հասկանալու։